Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը, ներկայացնենք օրվա կարևոր լրատվությունը։ Այսօր Վրաստանի կառավարությունում գործող միջգերատեսչական խորհուրդը ներկայացրել է երկրում սահմանափակումների վերացման ծրագիրը։ Նախատեսվում է փետրվարի 1-ից Բաթումի, Զուգտիտի, Փոթի և Թելավի քաղաքներում կվերականգնվի համայնքային տրանսպորտի, դպրոցների, խանութների և առևտրի կենտրոնների աշխատանքը։ Թբիլիսի, Քութայիսի և Ռուսթավի քաղաքներում փետրվարի 1-ից աշխատանքը կվերսկսեն խանութներն ու առևտրի կենտրոնները, դպրոցներում և համայնքային տրանսպորտի աշխատանքը նախատեսվում է վերականգնել մարտի 1-ից։ Բոլոր քաղաքներում բաց և փակ շուկաները կբացվեն փետրվարի 15-ից։ Աջարյան վարակման ցուցանիշի 4%-ի ցածր լինելու պատճառով կթույլատրվի փետրվարի 1-ից սննդի կետերում բաց տարածքներում հյուրեր ընդունել։ Հարսանիքների և տարբեր հանրային միջոցառումների արգելքը մնում է ուժի մեջ։ Մնացած շրջաններում ռեստորաններն ու սննդի կետերը նաև հյուրանոցները աշխատանքը կշարունակեն առկա ռեժիմով առաքման ծառայությամբ։ Մանկապարտեզների աշխատանքի վերականգնումը, ինչպես նաև ուսումնարանների և ուղերի ուսանողների լսարան վերադառնալը նախատեսվում է մարտի 1-ից։ Ինչպես նաև, մինչև մարտի 1-ը ուժի մեջ է մնում տեղաշարժի արգելքը ժամը 21:00-ից 05:00-ն ընկած ժամանակահատվածում։ Ուժի մեջ կմնա դահուկային հանգստավայրերի սահմանափակումը։ Այս փուլում չի գործի նաև միջքաղաքային տրանսպորտի աշխատանքը, երկու շաբաթը 1 տեղի կունենա ուսուցիչների համակարգված թեստավորում։ Աղբյուրը Ալիք Մեդիա։ Փետրվարի 1-ից Վրաստանը կվերականգնի կանոնավոր չվերթները։ Վրաստանի էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարար Նացիա Թուրանավայի խոսքով փետրվարի 1-ից Վրաստանում կվերականգնեն կանոնավոր չվերթները։ Փետրվարի 1-ից մենք կվերացնենք կանոնավոր չվերթների սահմանափակումները, սա նշանակում է, որ մինչ օրս Վրաստանում գործող բոլոր ավիաընկերությունները կամ նույնիսկ նոր ավիաընկերությունները, որոնք ցանկանում են մուտք գործել Վրաստան, կկարողանան ժամանակավոր չվերթներ պլանավորել և իրականացնել, որոշակի հաճախականությամբ հայտարարել է Թուրանավան, հավելելով, որ ամենը տեղի կունենա բոլոր տեսակի բժշկական կանոնակարգերի և անվտանգության կանոնների պահպանմամբ։ Հիշեցնենք 2020 թվականի մարտին պանդեմիայի ֆոնին Վրաստանը փակեց սահման նոտարերգրա քաղաքացիների համար, արգելեց ավիահաղորդակցությունը բոլոր ուղություններով։ Կառավարությունը մի քանի անգամ արդեն երկարաձգել է չվերթների արգելքի ժամկետը, վերջին կարգավորումներով ժամկետը երկարաձգվել է մինչև ընթացիկ տարվա հունվարի 31-ը։ Սահմանափակումները չեն տարածվում Մյունխենի, Փարիզի, Ռիգայի, Դոհայի, Վարշավայի, Աթենքի, Ամստերդամի, Վիեննայի, Բեռլինի ու Միլանի օդանավակայանների վրա, չեն վերաբերում նաև Քութայիսի միջազգային օդանավակայանի և Ռիգայի, Վիլնյուսի, Դորտմունդի միջև թռիչքներին։ Սահմանափակումների խստությամբ Վրաստանը աշխարհում 8-րդ տեղում է։ Վրաստանը COVID-19-ի տարածման դեմ սահմանափակումների խստությամբ աշխարհում 8-րդ տեղում է, այս մասին ասվում է Oxford-ի ծրագրերից Our World in Data-ի կողմից հրապարակված ինդեքսում։ Ծրագրի հետազոտողները երկրներում առկա սահմանափակումները գնահատում են տարբեր չափորոշիչներով, ինչպիսիք են տեղաշարժի հետ կապված սահմանափակումները, դպրոցների և ուղերի, ինչպես նաև բիզնեսի հետ կապված սահմանափակումները։ Ինդեքսի համաձայն Վրաստանը այս պահին սահմանափակումների խստությամբ աշխարհում 8-րդն է, 84.26 բալով առաջին տեղում Ադրբեջանն է 89.81 բալով, ամենախիստ սահմանափակում ունեցող երկրների տասնյակը հետևյալն է. Ադրբեջան, Զիմբաբվե, Էրիթրեա, Իռլանդիա, Գերմանիա, Իսրայել, Վենեսուելա, Վրաստան, Կիպրոս, Նիդերլանդներ։ Պրակտիկոս ուսուցիչների քննությունները կանցկացվեն 2021 թվականին։ Վրաստանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության որոշմամբ պրակտիկոս հատուկ ուսուցիչների հատուկ կարիքներ ունեցող երեխաների ուսուցիչ քննություններին մասնակցելու ցանկություն ունեցողների գրանցումը կսկսվի 2021 թվականի մարտից։ Ըստ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության պրակտիկոս հատուկ ուսուցիչների և պրակտիկոս ուսուցիչների քննությունները նախատեսվում է անցկացնել հունիս ամսին ազգային քննությունների մեկնարկից առաջ։ Ինչ վերաբերում է քննությունների անցկացման հստակ ամսաթվին, նախարարության պարզաբանմամբ այն կախված կլինի երկրում առկա համաճարակաբանական իրավիճակից և առողջապահության նախարարության հանձնարարականներից։ Հիշեցնենք, պրակտիկոս և պրակտիկոս հատուկ ուսուցիչների կարգավիճակ ձեռք բերելու նպատակով քննությունների անցկացում նախատեսվում էր 2020 թվականի նոյեմբերին, սակայն կորոնավիրուսի համաճարակի պատճառով դրանք հետաձգվելու մասին որոշում են ընդունվել։ Ինչպես հայտնում է կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքեջը, վերջին 24 ժամում Վրաստանում բացահայտվել են նոր կորոնավիրուսով վարակման 903 դեպք։ Մեր համակարգակցիներին խորհուրդ է տրվում զերծ մնալ մասսայական հավաքներից, կրել շնչադիմակներ և հնարավորինս պահպանել սոցիալական հեռավորությունը։
Ընդհանուր դեպքերի քանակը երկրում 251974-ը վերջին 24 ժամվա ընթացքում երկրի մասշտաբով իրականացվել է 14827 թեստավորում, այդ թվում 7997-ը հակամարմինների թեստով, 6830-ը PCR թեստով։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից զուրվել է ևս 636 քաղաքացի, երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 238737 մարդ։ Վարակից մահացել է 24 քաղաքացի, ընդհանուր մահացածների թիվը 3022-ս է։ Կարանտինային գոտիներում կա 478 մարդ։ Կորոնավիրուսի տարածման պատկերը ըստ շրջանների հետևյալն է. Թբիլիսի 469, Աջայրը 52, Իմերետի 107, ԿՎՄ Քարտլի 44, Շիդակարտլի 51, Գուրիա 12, Սամեգրելո Զեմոս Վանետի 73, Կախեթի 47, Մծխեթամթի Անետի 18, Ռաջալեչխումի և Քնեմոս Վանետի 6, Սամս խեջավախքում այսօր 24 նոր դեպք է արձանագրվել։ Վրաստանի ներքին գործերի նախարարության տեղեկատվությամբ իրավապահ մարմինների կողմից կատարած մոնիտորինգի հետևանքով վերջին 24 ժամում երկրում բացահայտվել է համավարակով պայմանավորված սահմանափակումների խախտման 769 դեպք։ Ոստիկանությունը վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 17-րդ մասի համաձայն տուկանել է 105 ֆիզիկական անձի, տուգանվածների թվում կան քաղաքացիներ, ովքեր խախտել են տեղաշարժի սահմանափակման կարգը 21:00-ից մինչև առավոտյան 05:00-ին։ Բացի այդ, 24 ժամվա ընթացքում 664 ֆիզիկական անձ տուգանվել է վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 11-րդ մասի համաձայն շնչադիմակրելու կարգը խախտելու համար։ Ներքին գործերի նախարարությունը կոչ է անում քաղաքացիներին պահպանել հաստատված սահմանափակումը, նրա հակառակ դեպքում կկիրառվեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցներ։ Վրաստանի տարածքում գտնվող բոլոր անձին պարտավոր են կատարել հասարակական առողջության ոլորտում գործող Վրաստանի օրենսդրության պահանջները։ Ներքին գործերի նախարարությունը կոչ է անում քաղաքացիներին ցուցաբերել բարձր հանրային պատասխանատվություն և ենթարկվել գործող կանոնակարգերին։ Շնչադիմակերելու կանոնների խախտումը հանգեցնում է վարչական պատասխանատվության և 20 լարի տուգանքի։ Վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 11-րդ մասի համաձայն մեկուսացման և կարանտինի կանոնների խախտումը հանգեցնում է վարչական պատասխանատվության և ֆիզիկական անձի համար 2000 լարի տուգանքի, իսկ իրավաբանական անձի համար 10000 լարի տուգանքի վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն։ Կրկնվելու դեպքում տուգանքը անձը ենթարկվում է քրեական պատասխանատվության։ Օբյեկտիվի թողարկման համար այսօր այսքանն ենք նախատեսել։ Առողջ և խաղաղ մնացեք, կհանդիպենք։